Ծնում ենք համընդհանրապես Շիրակի մարզում իրականացնում ենք նոր աշխատատեղեր շնորհիվ բրդի արտադրության ծրագիրը, որը ինքն իսկ խոսում է, որ բրդի արտադրության շնորհիվ մենք ձգտում ենք մարզում ստեղծել նոր աշխատատեղերի հնարավորություն եւ ամբողջ բրդի արժեշղթայի զարգացմանն է ուղղված ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում աշխատում ենք սկսած գյուղատնտեսությունից, առանձնացնեմ ոչխարաբուծության զարգացման հնարավորություններն ու պոտենցիալը եւ բրդի ամբողջ, այսպես ասած, վերամշակումը մինչեւ ապրանքների կամ արտադրանքի տեսքով վաճառք շուկայում։ Ինչ տվեց ձեզ Եվրամիության ծրագիրը, ինչ հաջողություններ արցանակրեք։ Եվրամիության ծրագրի ֆինանսական աջակցությամբ, ինչպես նաև Հայաստանի կառավարության ֆինանսական և կազմակերպության կողմից ներդրման շնորհիվ կարողացանք իրականացնել և իրականացնում ենք այս պահին դեռևս ծրագիրը, որը Ամասիա համայնքում հիմնադրեցինք բրդի գործարանը, որտեղ և ներկապահին աշխատում են 19 համայնքի բնակիչներ, խոշորացված համայնքի բնակիչներ։ Ինչպես նաև կանանց դերը բարձրացնելու ծրագրեր ստեղծելու հիմնականում մարզերում, այս ուղղությամբ ի՞նչ կարելի է ապագայում ստեղծել։ Ես ուղղակի ներկայացնեմ, որ այս ծրագրի շրջանակներում հիմնական աշխատատեղերը ստեղծվել են կանանց համար, դա մի նոր հնարավորություն էր հատկապես գյուղական, գյուղում ապրող կանանց համար, ովքեր որ աշխատանքի գնալու հնարավորությունները բավականին սահմանափակ են, եւ սա այն ծրագրի այսպես հաջողություններ կկոչեմ, որ կարողացանք եւ վերապատրաստել կանանց նոր այդ հասուն տարիքի կանանց նաեւ ոչ միայն երիտասարդներին եւ վերապատրաստել նոր մասնագիտության ուղղությամբ եւ նաեւ անմիջապես աշխատանքի անցնել հենց գործարանում։ Գործարանը գործում է կոնկրետ Ամասիայում, սակայն այնտեղ աշխատում են ամբողջ խոշորացված համայնքից ներկայացուցիչներ կանայք։ Քայլեր չեն իրականացվելու այլ ծրագրեր նորից կանանց ներգրավելու համար։ Կոնկրետ կանանց ուղղությամբ առանձնապես չունենք ավելացնելու, բայց տնտեսական զարգացումը, համայնքային զարգացումը, ቱրիզմի զարգացումը, այդ բոլորը այն ուղղություններն են, որոնք People in Need կազմակերպության գերակա ուղղություններից են։ Շնորհակալություն։